Բարի ուշ գիշեր, Ֆորտունայի ուղիղ եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվական ծառայությունը հատուկ թողարկմամբ։ Այսպիսով շարունակում ենք ներկայացնել ազգային ժողովի արտահերտ ընտրությունների արդյունքները։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ամփոփել է քվեաթերթիկների 15%-ը, որի արդյունքում պարզ է դարձել, որ խորհրդարանը կգնան իմ քայլը դաշինքը, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը և Լուսավոր Հայաստան կուսակցությունը։ Հանրապետությունում գլխավոր ինտրիգը շարունակում է մնալ այն, թե հանրապետական, թե դաշնակցությունը կհավաքի 5%+ ձայն։ Մեզ մեծապես հետաքրքրում են նաև Վարկանիշային թեկնածուների ստացած արդյունքները Լոռու մարզում, այս պահին 130 և ավելի ընտրատեղամասերից ստացված տեղեկությունների համաձայն առաջատարը Սուրեն Պապիկյանն է իմ քայլը դաշինքից 6000 և ավելի ձայնով, նրան զիջում է Արամ Խաչատրյանը։ 130 ընտրատեղամասերի արդյունքներին տիրապետում է Վաչե Մատինյանը։ Վաչե, դու եթերում ես, ովքեր են առաջատարները։ Սարգիս, տեղեկացնեմ, որ օպեններ առաջ կենտրոնական ընտրական հանձնաժողովը ամփոփել է 130 ընտրատեղամասերի արդյունքները։ Ես այս պահին կներկայացնեմ Վարկանիշային թեկնածուների ստացած քվեները։ Արթուր Նալբանդյանը, ներկայացնելով Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, ստացել է 1074 ձայն, Վարան Բաղդասարյանը 924 ձայն, Էդուարդ Շարմազանովը 665 ձայն։ Քաղաքացու որոշում կուսակցության ձայները գլխավորում է Սամվել Գրիգորյանը, նա ստացել է 50 ձայն։ Հայ հեղափոխական դաշնակցությունից ամենից շատ ձայները հավաքել Արմենուի Գյուրեղյանը 345, նրան հաջորդում է Արսեն Միկոյանը 319 ձայն և Սասուն Ասատյանը 224 ձայն։ Ամենաշատ թվով ձայներ, ինչպես և ակնկալվում էր, հավաքել է իմ քայլը դաշինքը, գլխավորում է մարզում Սուրեն Պապիկյանը 6949 ձայն, Արամ Խաչատյանը 5756 ձայն, Արփինե Դավոյանը 3346 ձայն, Արմեն Մկրտչյանը 3591 ձայն, Արմեն Ավետիսյանը 1252 ձայն, Անդրեյ Ղուկասյանով հանդիսանում է Լոռու մարզպետը 1449 ձայն, Արտաշես Պետրոսյանը 1991 ձայն և Վահե Դանելյանը 1031 ձայն։ Լուսավոր Հայաստան կուսակցությունից ավելի շատ ձայներ հավաքել Արմեն Բաղդասարյանը 642 ձայն, նրան հաջորդում է Սիմոնյան Տարոնը 429 ձայն, Հրանտ Այվազյանը 113 ձայն, Արմեն Եղեզյանը 211 ձայն։ ԿԺՎԿ-ից Սուքյասյան Գևորգը ամենից շատ ձայներն է հավաքել, նրա ձայների թիվը կազմում է 26։ Ազգային առաջընթաց կուսակցությունից Կարապետյան Լիլիթ հավաքել է 195 ձայն, Արոյան Նայիրին 97 ձայն։ Մենք դաշինքից Լիլիթ Մկրտչյանը մարզում հավաքել ամենաշատ ձայները 30 ձայն, կուսակցության ամենաշատ ձայները ներողություն եմ խնդրում, Այվազյան Արայիկը 26 ձայն։ Օրինակ Ձերկիր կուսակցությունը հավաքել է թեկնածուն Մամիկոն Միքայելյանը, հավաքել է 60 ձայն, իսկ Սասնածրերից ամենաշատ ձայները հավաքել է Պապիկյան Արայիկը 185 ձայն։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունից ամենաշատ ձայները հավաքել է Դալակյան Արտուրը 889 ձայն, Կինոնյան Ռոմանը հավաքել է 223 ձայն և Դավիթ Հակոբյանը 457 ձայն։ Ժամը 3-ի դրությամբ տվյալներն այսպիսին էին, հնարավոր բոլոր տվյալները կներկայացնենք առաջիկա մեր թողարկումներում։ Սարգիս, շնորհակալություն։ Վարկանիշային թեկնածուների ստացած արդյունքների վերաբերյալ տեղեկություններ ներկայացրեց Վաչե Մատինյանը, շարունակենք թողարկումը։ Ինչպես նշեցի, Հանրապետությունում բացարձակ առաջատար է իմ քայլը դաշինքը, նրան հաջորդում է Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, հետո Լուսավոր Հայաստան կուսակցություն, իսկ Հայ հեղափոխական դաշնակցությունն ու Հանրապետական կուսակցությունը այժմ պայքարի մեջ են։ Ինչպիսի պատկեր է գրանցվել Հանրապետությունում այս ժամի իդրությամբ, մեզ կպատմի Անահիտ Կարապետյանը, Անահիտ, դու եթերում ես։ Այո, Սարգիս, ես էլ կտարիները ներկայացնեմ վերջին տվյալները ըստ կուսակցությունների և կենտրոնական ընտրական հանձնաժողովային տարածքից, թե ինչ է կատարվում այս պահին։ Նշեմ, որ կուսակցությունների որոշակի խմբեր իրենց կայուն դիրքերը պահպանվում են, Բարգավաճ Հայաստանը 8.30%-ը, Սասնածռերը 1.75%, Օրինացը 1.103%, Մենք Դաշինքը 2%, Ազգային առաջընթացը 0.34%, Քրիստոնյա ժողովրդական վերածնունդը 0.5%, Լուսավոր Հայաստանը 6.45%, Իմ քայլը 70.23%։ Քվեարկության տվյալները արագ փոխվում են, մասնավորապես ՀԵԴ ներողություն
դաշնակցություն կուսակցության, ինչպես նաև հանրապետական կուսակցության քվեների միջև, եւ այս պահի տվյալներով Հայաստանի հանրապետական կուսակցությունն ունի 4.38% ձայներ եւ 4.27%-ով արդեն իջ տեղը պահպանում են դաշնակցություն կուսակցությունը։ Հարգելի հեռուստատեսողներ, այս պահի համար այս տվյալներն են, հաջորդիվ կներկայացնենք նոր ցուցանիշներ։ Ծարքիզ։ Շնորհակալություն։ Հանրապետությունում ստեղծված իրավիճակի մասին տեղեկություններ ներկայացրեց Անահիտ Կարապետյան, այժմ առաջարկում եմ ծանոթանալ կենտրոնական ընտրական հանձնաժողովում ստացված պատկերին, որից հետո կվերադառնանք։ Շարունակենք հիմա կմիանանք Տաթև Հակոբյանին, ով էլ տիրապետում է Լոռու մարզում մի քանի ընտրատեղամասերում ամփոփված արդյունքներին։ Տաթև, դու եթերում ես։ Այժմ ես տեղեկություններ կներկայացնեմ Թումանյանի տարածաշրջանի 4 ընտրատեղամասերից։ Եվ այսպես 24 կոտորակ 59 ընտրատեղամասում ընտրողների թիվը, գրանցված թիվը եղել է 300-ը, որից ընտրության մասնակցել է 169-ը։ Հայաստանի հանրապետական կուսակցությունը ստացել է 10, Հոյդան 7, Հիմքայլը 108, Լուսավոր Հայաստան կուսակցությունը 14, Օրինաց Երկիրը 1 ձայն, Սասնատրաշ կուսակցությունը 18 և Վարգավաճ Հայաստան կուսակցությունը 11։ Հաջորդ 24 կոտորակ 35 ընտրատեղամասն է, որում գրանցվել է 1996 քաղաքացի, որին մասնակցել է 591-ը։ Հայաստանի հանրապետական կուսակցությունը ստացել է 37 ձայն, քաղաքացու որոշումը 1 ձայն, Հոյդան 3, Հիմքայլը Դաշինքը 467 ձայն, Լուսավոր Հայաստան կուսակցությունը 28, Ազգային առաջընթացը, Մենքը և Սասնածրերը 1-ական ձայներ, Օրինաց Երկիր կուսակցությունը ունի 9 ձայն, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը 42 ձայն։ 24 կոտորակ 32 ընտրատարածքում ընտրողների 1404 գրանցվածներից ընտրությանը մասնակցել է 681-ը, Հայաստանի հանրապետական կուսակցությունը 103 ձայն ունի, քաղաքացու որոշումը 2 քվե ունի, Հոյդան 9-ը, Իմքայլը 494 ձայն, Լուսավոր Հայաստան կուսակցությունը 27, Ազգային առաջընթացը և Մենքը 1-ական ձայներ, Օրինաց Երկիր կուսակցությունը 3, Սասնածրերը 12, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը 23։ Եվ վերջին ընտրատեղամասը 24 կոտորակ 45 ընտրատեղամասն է, որտեղ 162 ընտրողից իրենց քաղաքացիական պարտքը կատարել է 79։ Հանրապետական կուսակցությունը 21 ձայն ունի, այստեղ Հոյդան 4, Իմքայլը Դաշինքը 414, Լուսավոր Հայաստան կուսակցությունը 7, Օրինաց Երկիր կուսակցությունը 2, Սասնածրերը 1 ձայն և վերջում Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ունի ընտրողների 4 ձայնը։ Սարգիս, այդ ժամի համար այսքանը, այլ տեղեկություններ կներկայացնենք հաջորդիվ։ Շնորհակալություն, տեղեկություններ էինք լսում Տաթև Հակոբյանից, ես տեղեկացնեմ, որ Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերության մոլորակ լրատվական ծառայությունը աշխատում է հատուկ ռեժիմով, մեր հաջորդ թողարկումը 30 րոպե անց է, ներկայացնելու ենք բոլորովին նոր տվյալներ, այս ժամին այսքանը։